Այսպես են Թբիլիսիի բնակիչները գնահատում 2025 թվականը։ Բարելավվել է, թե վատթարացել երկրի իրավիճակը նրանց կարծիքով։ Ყველაფერი გაუარესებული։ Ամեն ինչ վատթարացել է, առաջընթաց չկա, բոլոր ոլորտներով հետ ենք գնում, շատ վատ վիճակում է ժողովուրդը։ Ժողովրդի թոշակը 350 լարի է, իսկ մարդ կա 3-4 հազար լարի է գրպանում, ավել էլ ինչ կարող եմ ասել։ Շատ բան բարելավվել է, շատ բան էլ վատթարացել։ Ես էլ գների մասին կասեմ, բոլորը երևի նույն են ասում։ Իսկ մնացածը արդեն ինչ է, մեր երկրի աշխարհի համար գլխավորն է, դա խաղաղությունն է։ Քանի որ երկրում խաղաղություն է, սա արդեն բարելավում է։ Არაფერს ვერ გეტყვი საინტერესო. Չգիտեմ ինչ ասեմ, ոչ մի հետաքրքիր բան չեմ կարող ասել։ Գլխավորը այն է, որ խաղաղություն ու հանգստություն է։ Վատթարացել է, տեսնում եմ իրավիճակը, թե ինչպես են սովորում ուսանողները, ոչինչ չեն կարդում, ամբողջ օրը ինտերնետում են։ Չգիտեմ, թոշակառուների համար մեծ փոփոխություններ տեղի չեն ունեցել, բայց երկրի համար այլ բաներ արվել են։ Ժողովրդի համար, թոշակառուների համար իրավիճակը պետք է լիովին վերահսկողության տակ լինի։ Այժմ վերահսկողություն այլևս չկա, և որոշ էտապներում արդեն ամեն ինչ կորում է, և այդ կորցրածում էլ արդեն դժգոհություն է առաջանում ժողովրդի մեջ։